ովքեր են ձեր հայտնի հաճախորդները բացի ինձանից։ Բացի քեզանից Kathy Hilton-ի համար եմ արել գործել, Biden-ի համար եմ արել, մեր նախկին president-ի, այո։ Քո ընտանիքով sit down dinner ես անում, բայց ռեստորանն է գալի քեզ, իրապ over-ներով։ Դուք այստեղ եք մեծացել, բայց ռուսերեն բառեր շատ եք օգտագործում, որտեղի։ Փորձել եմ միշտ առաջի օրվանից ավելի լավ լինեմ։ Ես այդ կարտոլ ժարիտից մերի ջան կիմանամ, եթե ինքը մեր հետ մնալի է թե ոչ։ Մերոնց ասեմ մի քիչ սպասեք, թող բացվի, ես կսովորեմ։ Manager-ս զգաց ասեց Սոնա ինչ է կատարվում։ Ճիշտ ասած իրան խափեցի, Կարինե I'm sorry, I love you։ Եկել եմ տեսել եմ իմ ուզածը չի եղել, քանդել եմ տվել, հազուց եմ անել տվել։ Որտեղից ձեզ այդքան հետևորդներ։ Ես սիրում եմ ինձի challenge անել։ Ես սիրում եմ որ հաճախորդն է ինձի challenge անում։ Այո, վերջ ոնցել եմ։ Բայց այդ սալատը կսարքեք ինձ համար։ Անպայման։ Երկրորդ առիթը որ զանգում են ասեն Սոն, մենյուն քո վրա եմ թողում, ինչ ուզում ես դիր, նույն ձևի լավ արա։ Հավատա մերի որ առաջի անգամն է որ սենց նստում եմ, խոսում եմ իմ ընդհանուր ամեն ինչի մասին։ Երեխեքը ունենալուց հետո ես շատ եմ փոխվել։ Ասի չասեմ, բայց ասեմ լավ։ Եթե իմ թիմս իրար հետ լավ լինի եւ իրար սիրեն, ես շատ առաջ կեթամ։ Բայց կարտոֆիլի հետ տապակած մի հատ հաց ու պանիր կանաչիով բրդուճ չանես ուտես։ Բայց հասկանում են որ ավելի լավ է որակով լինի, մաքուր ուտես, քան ստե լիքը շատ լինի։ Ողջույն սիրելի ընկերներ, ես Մերի Մակարյանն եմ եւ կրկին գտնվում եմ Menu AM-ի տաղավարում։ Եթե չեք հասցրել դիտել մեր նախորդ էպիզոդները, ապա առաջարկում եմ, որպեսզի բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, որն է Menu AM USA եւ իհարկե դիտեք մեզ նաեւ Instagram-յան հարթակում ARTN-ը պարտադիր։ Ես այսօր ունեմ զրուցակից, շատ հետաքրքիր մի զրուցակից, ով ներկայացնում է Seat Catering ընկերությունը։ Վստահ եմ լսել եք, ավելի քան վստահ եմ, որ գոնե մեկ անգամ օգտվել եք։ Այսօր զրուցելու եմ Սոնա Ղազարյանի հետ։ Ողջույն Սոնա ջան։ Ողջույն Մերի ջան։ Ինչպե՞ս եք։ Լավ, շատ լավ։ Շատ գեղեցիկ եք։ Իդեպ դուք այստեղ ձեր ամուսնու հետ եկաք, ով ձեզ հետ ներկայացնում է Seat Catering-ը, միասին եք անում։ Եվ ես անպայման ուզում եմ նշել նաև իրեն, Աբելը Դարյան, ձեր ամուսինը, ում հետ միասին եք գործունեությունը ծավալում եւ ով էլ ձեզ այս գործում, ինչպես նախնական զրույցում ասացիք, թեու թիկունք է։ Այո։ Իմ մեջքն է ինքը, այո։ Բայց ընկերությունը ունի շատ երկար պատմություն, որովհետև այն շատ երկար տարիների գործունեություն է ծավալում այստեղ Միացյալ Նահանգներում, սկսենք թերևս այդ երկար տարիներ առաջվանից։ Երբ եք Միացյալ Նահանգներում հայտնվել եւ ինչպես։ 88 թիվում ես 8 ամսական էի։ Փաստորեն անվասայլակի մեջ կամ գրքի Պոեզներով ոնց որ լսել եմ եւ այլն եկել հասել ենք դժվարությամբ։ Ինչու որոշեցին ծնողները այստեղ գալ։ Ուզեցան մեզ այստեղ մեծացնեն, տենան մենք ոնց կերնենք այստեղ։ Առաջ գիտեք ոնց էր, առաջ երբ որ հնարավորություն էր ստեղծվում մի փոքր, մարդիկ հավաքում էին իրենց իրերը, երեխաներին, այդպես ձեր ասած, փոքր մանկահասակ երեխեքին ու գալիս էին այստեղ ավելի լավ կյանքի համար, ավելի լայն հնարավորությունների համար եւ հետո արդեն հիմա իդեմս ձեզ քաղում են իրենց հաջողության պտուղները։ Միասին եք սկսել, ձեր ընտանիքն է սկսել այս բիզնեսը, առհասարակ այս գաղափարը։ Կպատմեք մի փոքր այդ մասին։ Ես սկսել եմ սա իմ մամայիս եւ պապայիս հետ։ Առաջուց անում էինք միայն հարսի տուներ։ Ինչ էիք անում։ Ընդհանուր ֆուրշետի սեղանն էինք անում։ Մաման էր պատրաստում։ Մաման էր պատրաստում, ես էի պատրաստում, սպասքերը պապան էր օգնում, տանում դնում էինք։ Քանի տարեկանից եք սկսել մամային օգնել։ Վաու, շատ շուտ։ Շատ շուտ։ Ես փոքր ժամանակվանից միշտ ուտելիքի մեջ եմ եղել։ Իմ տատիկս, իմ պապիկս միշտ էփող, թափող, պանիր էին սարքում, հետաքրքիր էր իմ համար միշտ կուխնին լինելը։ Այսինքն դուք այդ փորձը ձեռք եք բերել ձեր ընտանիքի ներսում, պատրաստելով, օգնելով մայրիկին, տատիկին։ Սկզբից այո, բայց հետո երբ որ ես թեկուզ 9-րդ դասարան էի, ես գիտեի, որ ես ուզում էի over դառնալ։ Ու ես միշտ ձգտել եմ competition-ներ եմ գնացել, լիքը տեղեր եմ գնացել, scholarship-եր եմ շահել, 2 հատ պովարական դպրոց եմ վերջական գնացել։ Խոհարարական, այո։ So
Այսինքն բացի այն որ դուք տանը ստացել եք այդ փորձը, ձեռք եք բերել այդ փորձը, նաև վարպետացել եք այլ հաստատություններում, որը ձեզ դա կարևոր է։ Իմ համար կարևոր է այն պահով, որ դու հասկանաս իրոք ուզում ես այս գործի մեջ լինես, իրոք սեր ունես սրա մեջ, թե ոչ, որտեվ շատ դժվարություններ կա թեկուզ դպրոցում լինելը, որ կա վաղ որ ասում ես is this really mine, like ուզում եմ sense գործ ունենամ, կարժի թե չարժի, միշտ էդի լինում է, բայց իմ համար ես գիտեի ես ինչ եմ ուզում, ես գիտեի ինչ էի ուզում մեծացնել, ոնց դառնա, so միշտ գնացել եմ, փորձել եմ միշտ առաջի օրվանից ավելի լավ լինեմ։ Եվ որ տարիքից առանձնացաք, սկսեցիք արդեն ընկերության գործունեությունը։ Ես ասեմ 18 տարեկանից սկսա բիզնեսը այն պահով, որ մի քանի զանգեր ես առանձին ներկայանում էի, որ արդեն sit անունով սկսեի catering-ը անել։ Իդեպ անվան հետ կապված sit catering կապ ունի հենց բառացի թարգմանությամբ sit նշանակում է նստել, նստիր, ոնց կբացատրեք։ Իմաստը իմ համար էր այն ժամանակ, որ ես ուզում էի բոլորը իմանայի, որ երբ որ ինձ ես դու կանչում, ես ուզում եմ դու նստես որպես հույր։ Թող ես այդ օրը ամեն ինչ անեմ քո համար, թող ես վազեմ բոլոր տեղը, ես մատուցողներով, թեկուզ rental-ով, այդ ժամանակ բոլորն էին անում։ So ուզում եմ որ դու նստես, enjoy անես քո առիթը։ Մեր բոլոր հայկնանք ձերքից գալիս է այդ ճաշեփելը լավ, այդ դասավորելը, բայց մոռանում ենք այդ օրը, որ մենք էլ հույրը զգանք։ Ոչ թե որ հույրերը գալիս են անընդհատ կողքին վազենք, այնի դնենք, այնի եփենք, միշտ վազվզունքի մեջ ենք։ So միշտ ուզեցել եմ, որ երբ որ ինձի գաս, վստահես, որ ես take care կանեմ քո առիթը, նենց ոնց որ դու կուզենայիր։ So դրա համար ուզեցի անունը sit լինի, որ դու նստես, ես անեմ։ Այն ձեզ հաջողություն բերեց։ Այո, շատ մարդիկ զգացին մեզ բուկանելուց հետո, երբ որ արդեն ճիշտ ասած ես բոլորը երբ որ ինձի փորձում էին, իրանք էին ասում մույսին, անպայման գնա իրա մոտ, անպայման գնա իրա մոտ։ Դե այդպես է տարածվում։ Եվ այդ ձևել ժողովուրդը հասկացան, որ oh my god, ճիշտ է, ինքը իրոք չի թողում մեզի կուխնին մտնել, ասում է գնա հյուրերիդ, ես կանեմ։ Եվ այսպես մոտավորապես 19 տարվա գործունեություն ունեք։ 19 տարի առաջ դուք առանձնացաք մամայից եւ պապայից ու սկսեցիք արդեն ձեր ամուսնու հետ, թե չէ, սկզբից մենակ։ Չէ, սկզբից էլի մամայի պապայի հետ էր։ Ես 2013 թվին եմ ամուսնացել, այդ ժամանակ արդեն նոր առանձնացավ, ավելի շատ ես ու ամուսինս ընդհանուր բիզնեսը take care արեցինք։ Իսկ ամուսինը ինչ մասնագետ է։ Հիմա ամեն ինչ։ Ինքը գիտեր, որ այս ամեն ինչի մեջ է մտնելու։ Իմ ամուսինս վաղտին engineer ա եղել։ Այո։ Բայց երբ որ ամուսնացավ իմ հետ, արդեն տեսավ, որ ճիշտ է նա, որ այս բիզնեսին attention-ը տանք, եւ իրոք երբ որ ամուսնացանք եւ երբ որ ինքը մեջը մտավ, այդ ժամանակա որ ինքը ավելի մեծացավ։ Թեկուզ միջև ամուսնանալը, երբ որ մենք իրար տեսնում ենք date էինք անում, առիթներ էի որնում, որ շատ nervous էի դրա համար, ասում էի, «Էյ, արի գնանք մի քիչ study անեմ, էլի»։ Էթում ենք library, Barnes and Noble էինք էթում, like ընտիր պովերների գրքեր էի բացում, ասում էի, «Okay, ըստեղից էսի կարամ վեկալեմ, ընդեղից էդի»։ Ինքը ոնց որ իմ ընկերն ու փորձնականն էր եղել ամեն ինչին։ So մեջքս ա եղել իմ ու իրա հետ ենք մեծացրել։ Իհարկե ես մեծ իմ հետևս մարդ կա շատ, որ ինձ միշտ օգնել է։ Իմ քուրիկներս թեկուզ ու իմ ծնողներս միջև այսօրս իմ քուրիկս իմ հետ աշխատում։ Հարազատ քուրիկս, այո, ու հավատա, որ իմ աշխատողները այնքան լավ են իրար հետ ընդհանուր, ոնց որ բոլորը իմ քուրերը լինեն։ Քանի աշխատող ունեք։ Շատ։ Շատ են։ Շատ։ Կա որ կուխնիում են շատ եւ կա մատուցողները, սո նայած որ դիպարտմենտը։ Դուք այստեղ եք մեծացել, բայց ռուսերեն բառեր շատ եք օգտագործում, որտեղից։ Երևի իմ ամուսինս որ տելևիզիացի ա եղել, ռուսերեն ինքն էլ ունի, չգիտեմ։ Povr, sorry։ Չէ, ազատ եք հանգիստ։ Սկսեցիք ձեր գործունեությունը, հիմնեցիք ընկերությունը, անունը դրեցիք Sit Catering։ Հետո դուց սկսավ, ճիշտ ասած սկզբում ես աշխատում էի Beverly Hills Human Resources, երբ որ էլի բիզնեսը սկսավ, բայց արդեն այն կարգի դարձավ, որ զանգերը անընդհատ դուրս է ելնում, manager-ը զգաց ասեց Սոնա ինչ ա կատարվում, ճիշտ ասած իրան խաբեցի, Կարինե I'm sorry, I love you, խաբեցի եւ ասացի, ընտանիքի հետ մի որոշ խնդիրներ կա, մի շաբաթ ինձի հանգիստ տուր։ Ու ինքը ինձ մի շաբաթ հանգիստը տվեց ու Մերի ջան չկարծա ես հետ գայի։
Աստված բարի, ես գործերը ավելի շատացավ, զանգերը ավելի շատ եկավ։ Իսկ ինչպես է լինում, որ գործերը այ օրինակ հիմնում է մեկը բիզնես, հա սկսում է իր գործունեությունը, որտեղից է գալիս այդ հաջողությունը իրար ասելու միջոցով։ Սկզբում միայն իրար ասելու միջոցով ա եղել։ Այն վաղ social media չկար կյանք։ Այն վաղ մի քանի հոգի company էր, մեկը մյուսին էր հարցնում, վստահում ես, լավ է, ոնց ա եղել։ Եվ այն ժամանակ այս գործունեությունով շատ մարդիկ չէին զբաղվում։ Այդ հիմա են շատացել catering ընկերությունները։ Ձեր ժամանակ ասացիր քանի հոգի։ Մի 3-ից 5 տարբեր company կար, ամենաշատը, որ ասենք թե կիմանայր կամ լսած կեղնեիր։ Թե չէ դրանից ավել չկար։ Հիմա oh my god, շատ կա։ Իսկ հիմա արդեն այս բազմազանության մեջ ինչպես եք զգում ձեզ մրցակցություն, չգիտեմ, խոսակցություններ։ Խոսակցությունը միշտ կեղնի կյանք։ Այս 19 տարիա, որ ես անում եմ, խոսակցություն միշտ կեղնի։ It's okay, you have to get used to it, ճիշտն ասած։ Competition-ի պահով ես երբեք չեմ կարծում մեկը իմ competition-ն է։ Ես կուզենամ սովորեմ մեկից։ Եթե ես մեկին էլ հետևեմ, ուրեմն ինքը ինձնից մի բան անում է լավ, որ ես կուզենայի իրանից սովորեի։ That's completely okay։ Ես միշտ կարծում եմ, որ լիքը company-ներ կա, բայց բոլորը իրանց style-ը ունեն։ Եվ իրենց հաճախորդը։ Անպայման։ Այնքան շատ մարդ կա, որ բոլորից կեղնի։ Եվ սամ։ So շատ լավատես եք։ Competition չեմ տենում։ Ավելի շատ ես տենում եմ, որ ամեն մեկը իր style-ը ունի եւ պետք է դու քո հաճախորդությունը գտնես։ Քաղցած ես, դե արի հասկանանք թե ինչ ենք անում։ Ուշադիր։ Menu M-ը հավաքել է հայերին պատկանող բոլոր լավագույն ռեստորանները մեկ վայրում։ Ստուգիր ռեստորանի վարկանիշը, նայիր մենյուն եւ նկարները, նույնիսկ ընթրիք կարող ես պատվիրել։ Ցանկանում ես փայտի կրակով պատրաստված խորոված, թարմ թխված լավաշ կամ քաղցր ինչ-որ մի բան, Menu M-ը քեզ կօգնի գտնել ինչ փնտրում ես։ menuem.com Քեզ ծանոթ համերը մեր ռեստորաններից։ Ձեր ընկերությունը որտեղ է գտնվում։ Ներկա մոմենտ մենք Van-Nuys-ում ենք, բայց շուտով բացվելու է Burbank-ում։ Ու Burbank-ում երբ որ բացվենք, մենք storefront եւ հյուրերը կարող են գան, մեր ամեն օրվա հացեղենն է, մեր appetizer-ներն է եւ marinated item-ներ եմ անելու, որը որ ես ու ամուսինս շատ ենք սիրում fresh, թեկուզ organic marinated meats, որ option ունենաս գաս, համ օգտվես, համ վեկալնես տուն տանես, մի բան ունենաս իր գունեպես։ Մի րոպե, այսինքն ստեղծելու եք մի վայր, որտեղ մարդիկ գալիս են ձեզ հետ պայմանավորվելու իրենց առաջիկա առիթի համար։ Դա անպայման։ Ահա, բայց դրանից զատ նաև կարող են գալ նստել, վայելել այդ րոպեին, այդտեղ ձեր պատրաստած եւ տանել տուն, այո։ Եվ տանել նաև տուն։ Ոնց որ տենում ես մեր Instagram-ի վրա, մեր պուջրիկ appetizer-ները, canapé-ները, sandwich-ները, Բացի Instagram-ը դուք վերջերս ինձ ուղարկեցիք շատ համեղ, ես շատ հավանեցի եւ ինձ տեսքը դուր եկավ, այդ էսթետիկ մոտեցումը դուրս շատ եկավ եւ համն էլ շատ լավներ, անկեղծ։ Եվ սա կարելի է սարքել նաև ավանդույթ, որ ամեն հյուրից առաջ ես փորձեմ մի փոքր, որպեսզի կարողանամ կարծիք կազմել ու իմանալ ինչի մասին եմ խոսում։ Շնորհակալ եմ շատ։ Իդեպ առաջարկը հենց ձեր կողմից էր։ Այո, բացի Instagram-ը ես նաև փորձել եմ։ Հիմա այդ ամեն ինչ որ դուք ներկայացնում եք ու ձեր Instagram-ում տենց սիրուն գունեղ նկարում եք, կարող են նաև գալ այդտեղ տեղում ճաշակել։ Այո։ Այո, դա ասենք թե եթե առիթ ունենաս, երեխու առիթակամ եւ այլն, որևէ մի առիթ, corporate event, մոռացել ես վերջի րոպեինա, կարող ես գաս տեղում box-up անես եւ տանես, պատրաստի ունենաս։ Փոքր appetizer-ները, մեր unique բաները, որ մենք անում ենք, շատ ժամանակ է տևում եւ ես շատ բծախնդիր եմ մեր իմ աշխատողներին, որ հարցնես, վաղ տեղելա, որ ընդհանուր սարքել են, մի 100 հատ թեկուզ մի բանը սարքել են, եկել եմ տեսել եմ իմ ուզածը չի եղել, քանդել եմ տվել, հազուց եմ անել տվել։ Ես չեմ ափսոսա ապրանքին։ Ես կուզենամ իմ հաճախորդը փորձի ապրանքը ոնց որ ես կուզենայի օգտվեի։ Իմ համար դա շատ կարևոր է։ So երբ որ օգտվում ես մեր ուտելիքներից, իմ բերնի համին։ Եթե դուրդ գալիս է, ուրեմն thank you։ Արի բացատրենք ինչ է նշանակում catering ընկերություն, ինչ է առհասարակ catering անելը։ Դու պատվիրում ես ընկերությունից ուտելիք, տեսականի ինչ որ ուզում ես, հա, սա։ Մենք ավելի շատ private առիթների ենք։ Private, այսինքն առանձին առիթներ, փակ առիթներ։ Դուք բացի այն որ տանում եք ուտելիքը, դուք նաև կարող եք տանել մատուցող։ Այո։ Հետո
Հիմա ներկա մոմենտ հարսի տուներն էլ ենք շատ անում ու միշտ ենք արել հարսի տուները։ Հարսի տանը ինչ եք անում։ Հարսի տուները ներկա մոմենտ էլ անում ենք, հələ որ անում ենք, նստելու տեղի դիզայնն է, ասենք թե հարսիկի դիվանն է, կողքի ստան, որը ուզենա, տեսականին մեր մոտ շատ է։ Ամենաօրիգինալ բազմոցը, որ արել եք, որն է եղել, կամ քմահաճ հարսիկը։ Շատ կան, ես շատ եմ սիրում մեր հարսիկներին, հավատա, որ այնքան լավ հարսեր եմ ունենում, ու մեկը մյուսից այնքան սիրուն են, այնքան սիրուն բաներ են անում, չեմ Քմահաճ լինելը վատ բան չի, եթե մանավանդ քեզ է վերաբերվում, քո թեման է, քո օրն է, ու եթե հնարավորություն էլ կա, ինչու ոչ, բայց ամենա սենց տարբերվող հարսիկը տարբերվող չեմ կարա ասեմ, բայց կարամ ասեմ մեկը, որ շփոթված, շատ հետաքրքիր story ա եղել այդ պահով։ Հարսիկը մեր մոտ եկել է, contract-ը գրել է, բոլորը իր ձեռքով, մույս առավոտը մենք արդեն մնացած գործերի վրա ենք ու զանգեր ենք ստանում ու այդ հարսիկի տնից է, տնեցիկն են, ոչ թե մենակ հարսիկն է, այդ տնեցիկն են, բոլորը զանգում են, խառնված սաղ իրար ուրեք, որը որ իր հարսանիքը մույս օրն է, contract-ով։ So մենք պետք է վաղը գնանք իրանց տունը։ Այս խեղճ հարսիկը այնքան stress ա եղել, այնքան nervous ա եղել, որ contract-ի վրա սխալ օրն ա գրել։ Հարսանիքի հաջորդ օրն ա գրել։ Այ քեզ բան։ So ամենաunique հարսիկը այդ ա եղել, որ ոնց կարես դու հարսանիքիդ օրը մոռացած լինես։ Բա ինչ արեցի։ Հավատա, որ այնքան strong team ունեմ, իրոք շատ ուժեղ team ունեմ, որ բոլորին էլ սիրում եմ։ Բոլորս միտեղ ենք, շատ դժվար օրեր։ Ամեն մեկս մեկի տունն ենք, ծվրված ենք, մեկը հարսի տուն էր, մեկը փեսայի տուն էր, մեկը ծնունդի էր պատրաստվում թիմերով, ոչ թե մենակ։ Այդ ժամանակ ուր որ ես դասարում էի, փեսայի տուն էր։ So գիտեի, որ շուտ էի բրծնելու, 2 րոպե դուրս ելա, զանգեցի բոլորին, հավաքեցի թիմին, կուխնին ումին կարացանք, ուղարկեցինք, հիմա այս պայն իհարկե նույն մենյուն չի կարող լինի։ Բայց մերի մի ժամվա մեջ ոչ թե այլ 14 տեսականի, որ ինքը պետք է ունենար, 18 տեսականի, առանց հաշվելու մենք կպած արել ենք, որ ինչա սեղանը լցնենք, սիրուն անենք, 18 տեսականի ունեցել է ու այնքան սիրուն, այնքան ընտիր միջև հարսիկի կոմը դաժե հավաքվել է։ Ոնց ենք արել, չեմ հիշում, չեմ կարել ասեմ, ոնց ենք կարացել այդքան անենք, բայց արել ենք։ Իսկ դրա փոխարեն դուք օրինակ էքստրա վարչատվություն ուզել եք։ Չէ, չեմ ուզել, որտեվ հասկացել եմ, պահա դեպք ա եղել է։ Այո, այդ րոպեին շատ ջղայնացած էինք, այդ րոպեին շատ nervous էինք մենք էլ, բայց լինում է, պատահում է, հարսիկ է։ Ես զգում եմ, որ երբ որ իրանց առիթն է, դու մի քիչ իրանց տեղն էլ պետք է մտնես, իրանց զգաս, որ այնքան բաներ ա պատահում, որ մարդ ես, կեղնի։ Այո։ Հա։ Իսկ դուք բոլոր առիթներին չեք գնում, թե ինչպես նշեցիք, տարբեր տեղերում աշխատում եք, մի ժամ էստեղ, մի ժամ այնտեղ, հա, անցնում եք բոլորի մոտով։ Առաջ բոլորին էթում էի, առաջ ոնց ասեցի, մամայի պապայի հետ սկսված, մենակ մենք էինք անում, թե հավաքելն է, թե դասավորելն է, թե էփելն է, թե թափելը։ Գնալով որ ինքը մեծացավ ու վստահելի թիմ ունեցա, կա տեղեր, որ այո, կարիք չունեմ ես գնալու էլ, բայց դա չի նշանակում ես չեմ տենում ինչա կատարվում կամ չեմ approve անում ոնց որ ես եմ ուզում։ Ոնց եք տեսնում։ Ես շատ controlling եմ, այն պահով որ ես ուզում եմ տենամ ոնց է դասավորվելու, ինչ ձև է դրվելու եւ այլն։ Երբ որ իմ թիմը հասնում է տեղ, նախ առաջինը ինքը գիտի արդեն ինչու որտեղ եմ ուզում դրված։ Հաճախորդը որ գալիս է իմ օֆիսում, մենք սպասքի իրար հետ ենք ընտրում, մենք ամեն դիթեյլը ես եմ ընտրում հաճախորդի հետ։ Այդ ժամանակ ամեն ինչ գրվում է։ Երբ որ պատրաստում ենք warehouse-ում, թեկուզ եթե դու ուզես ասենք թե ոսկի սպաս քո առիթի համար, այդ ոսկի սպասքը դրվելու է warehouse-ում, ես իմ ստիկերներով դնելու եմ ինչ ուտելիքը որտեղ ուզում եմ, որ ես իմանամ exactly այդ տեղն է այդելու։ Այդ ժամանակ հիմա թիմս կհավաքի, կտանի կդասավորի սպասքը, նոր իմ աղջիկերքը այդ օրը ուտելիքը որտեղ որ ես գրել եմ, այդտեղ կդասավորեն։ Իսկ ձեր աղջիկներին դուք նախապես դասեր եք անցնում իրենց այդ գործի ընդունելուց առաջ։ Ընդունելուց առաջ չէ։ Ընթացքում եւ ես կյանքում իրանց մենակ չեմ թողի, մինչեւ ես իմանամ։ Այսինքն դուք մինչեւ այդ ներեցեք հասկանում եք, որ այս աղջիկը կարող է լինել ձեր թիմում, մի շաբաթ ատևում։ Իմ աշխատողները մի բան գիտեն, ես միշտ այդ աղջկան կասեմ, կարտոլ ժարիտ մի հատ արա։
Ես այդ կարտոլ ժարիտից մերի ջան կիմանամ եթե ինքը մեր հետ մնալի է թե ոչ։ Մի հատ ինձ կասեք, ճիշտ կարտոֆիլը ոնց են տապակում։ Չեմ ասի։ Ինչու՞։ Լավ, հետո կսովորացնեք եթերից հետո։ Կգաս մեր թազա տեղը իրար հետ կանենք։ Հա, եկեք անենք։ Ես ունեմ իհարկե իմ տարբերակը ձեր ասած կարտոֆիլը տապակածի, բայց ճիշտ եք, եթե տանտիկինը կարողանում է լավ, համեղ, ոչ թե ճիշտ, այլ համեղ կարտոֆիլը տապակել, ուրեմն այդ տանտիկինը լավ տանտիկին է, չէ՞։ Բերնի համը կիմանա։ Էդի է նշանակում իմ համար։ Երբեք բացում։ Հիմա որ ասեմ թազա աշխատողները կիմանան գաղտնիքը չեմ կարող ասեմ։ Օ, թե երբեք բացում։ Չէ, կարտոշկին սարքել։ Չէ, սարքելը պետք չի։ Աստված առաջ շուտ մերի ջան։ Շուտով, շատ շուտ։ Մերոնց ասեմ մի քիչ սպասեք, թող բացվի, ես կսովորեմ։ Լավա որ հարցնում ես կամ որ ասում ես թեկուզ այդ մերի ջան, մենք կողքը սենակ ենք ունենալու, որ ես շատ մեծ նպատակ ունեմ, որ դասեր եմ տալու։ Պատվերների երուզերի պատճառով հայտնվել եք դժգոհության գիզակետում, խուսափեք քաոսից։ Ordersco POS-ի դեպքում խոսքը շատ լուծումների մասին չէ, այլ ճիշտ լուծումների։ Կառավարեք պատվերներն ու մենյուները, վճարումներն ու մարքեթինգը, առաքումը եւ ավելին բոլորը մեկ համակարգից։ Սահուն աշխատանք, արագ մատուցում, արագ աճ։ Ordersco ձեր ռեստորանը նորագույն լուծումներով։ Զանգահարեք 855 510 70։ Այ եկանք ամենակարևորին ինձ եւ թերևս իմ ամուսնուն շատ հուզող, այո։ Մեկ-մեկ ինձ ասում է դասեր էլի վերցրու ուտելիք պատրաստելու։ Գիտեք ինչն է ինձ թվում է խնդիրը, որ ես չեմ սիրում այդ գործողությունը։ Ես ինձ չեմ տեսնում այդտեղ, տեսեք դուք ոնց եք խոսում սիրով դրա մասին, պատրաստակամությամբ, հա, ձեր աչքերը փայլում են այդ ընթացքում։ Ես չեմ սիրում այդ, ես էս եմ սիրում, որ անում եմ։ Եվ մեղադրելու չի, բայց միևնույն ժամանակ ես հասկանում եմ, որ ես ընտանիքի մայր եմ, կին եմ, ծնող եմ, ես պիտի դա անեմ։ Եվ դրա համար ես դա ուզում եմ սովորել։ Երբ եք բացում։ Շուտով, ավելի շուտ քո համար։ Աստված առաջ մի 6 ամսից արդեն բաց կեղնենք։ Իսկ ո՞նց եք որոշելու, որ ինչ ճաշատեսակներ պիտի սովորացնեք, այն ստանդարտ, կլասիկ ճաշատեսակները, որ ամեն մեկը սարքում է տանը։ Ճիշտ ասեմ, իմ հավեսով է այդալու։ Ես այդ բնավորությունը շատ ունեմ, որ թեկուզ մենյուից վրա, եթե միտեղ գնամ, եթե մի բան տենամ, որ մի բան տենամ, որ ինձ ավելի creative է կամ ուզում եմ մի բան ստեղծեմ դրանից, մենյուն կփոխեմ, մենյուի վրա կավելացնեմ, նույնն էլ ուզում եմ իմ cooking-ը, իմ սիրած բաները կամ մի բան որ տենամ, որ հետաքրքիր է իմ համար, կուզենամ քեզ սովորացնեմ, ինչու՞ չէ։ Ես քեզի կօգնեմ, որ դու հեշտ ստեպեր իմանաս, որ չասես ոյ չեմ ուզում էփեմ։ Այնքան հեշտ լինի մեր քո համար, որ ասես ղիչը, նայեք ես հեսա ձեր համար ինչ եմ սարքելու։ Something that's difficult, it shouldn't այդքան difficult լինի։ Հեշտ ձևերը ցույց կտամ։ Շատ վարակիչ եք խոսում, կարող եմ մասնագիտությունս փոխեմ։ Չէ, արխայ։ Անցնեմ խոհարարության, հա։ Չէ, իսկապես ձեզնից ճառագում է այդ սերը, պայծառությունը դրա մասին նույնիսկ խոսելիս։ Ես պատկերացնում եմ դուք խոհանոցում ինչեր եք անում, այդ process-ը որ ձեզ նայեմ, միանգամից վարակում եք մարդկանց, շատ հաճելի է։ Սոնա, դուք Instagram-յան տիրույթում համենայն դեպս ես դրա մասին եմ տեղյակ, ունեք մոտ 200,000-ին հասնող հետևորդ, հա։ Մոտավորապես։ Որտեղից ձեզ այդքան հետևորդներ, ըստ ձեզ ինչու են ձեզ հետևում այդ, որտեղ ինքը իսկապես թիվ է, եւ քանի տարի է արդեն ունեք այդ Instagram-ը։ Instagram-ը չգիտեմ քանի տարի է ճիշտն է, որը ժամանակ կա, գոնե մի 6-7 տարի կեղնի, եթե չէ ավել։ Հա, ավել կեղնի։ Երևի 2018 թվից, եթե սխալ չեմ։ Հա, մոտավորապես այդ ժամանակվանից կեղնի։ Իհարկե, սկզբում ոչ մեկն էլ չի սկսում այդ ձևի մեծ համարներով։ I think շատը խիբեր է դետի, որտեղ մենք փորձում ենք creative լինենք։ Փորձում եմ unique բաներ դնել, unique բաներ սարքել։ Իսկ ով է որոշում, թե ինչ պիտի տեղադրեք։ Ունեք հատուկ թիմ, որ աշխատում է ձեզ համար։ Ամուսինս ա միշտ եղել։ Հավատա, որ այդ վիդեոները, այդ ռիլերը բոլորը ամուսինս ա միշտ եղել։ Ինքն է նկարում։ Ինքն էլ դաժե նկարում էր, այո։ Ահա։ Ինքն էլ նկարում էր։ Մի քիչ դժվար է իրան համոզելը, որ real դին ինքը ինքան սիրուն վիդեոներ ունի իր հեռախոսի մեջ, բայց այո, դժվար է, որ համ բիզնեսով օգնի, համ էլ social media-ի վրա աշխատի։ Ներկա մոմենտ փորձում ենք աշխատենք մեկի հետ, բայց տենանք ոնց կեթա։ Հասկացա։ Փաստորեն կարևորում եք այդ ամեն ինչը այո, այս դարում։
Այո, շատ կարևոր է։ Հիմա social media-ն է, որ քեզի բոլորին ցույց տա տալի դու ինչ կարող ես անել։ Ոչ բոլորը կարող են, ասենք թե, առիթ ունենան ու ծախսանեն այդքան կամ նախատեսնեն, որ այցեւի մեծ առիթ են ուզում այս անգամ։ Բայց գոնե social media-ով դու կարաս ցույց տաս, որ մույս առիթին նա ինչ են կանում, որ կարող ես դու էլ օգտվես։ I think that has a big deal to do with it. Այո, Instagram-ը, social media-ն շատ գեղեցիկ կարող է նկարել, ցուցադրել, բայց շատ կարևոր է նաև փորձել այդ ամեն ինչը։ Որովհետև մարդիկ կան, չէ, որ ասում են Instagram-ի կյանքը սուտ փուչ կյանք է, ուղղակի պատկեր, գեղեցկություն, որ ամեն մեկս կարող ենք ցույց տալ, բայց թե իրականում ներսում ինչ է կատարվում, մենք գործ ունենք ուտելիքի հետ, հա, որն անպայման պիտի փորձել։ Դրա համար ես կարծում եմ, որ ոչ միայն ձեր հետևորդները ձեզ ընտրել են, որովհետև գեղեցիկ եք մատուցում, այլ նաև համեղ է, խոսում են, չէ, մարդիկ իրար տարածում են։ Ոչ թե մենակ համեղ է, կյանք մեր թիմը շատ organized է։ Մենք շատ է այդ ենք լսում, դասավորված աշխատում են։ Մենք մենակ հարսիտուն կամ փոքր առիթներ չենք անում, հան։ Իմ ամենասիրած առիթը, որ full service առիթ է մեր մոտ կոչվում։ Որն է full service-ը։ Նշանակում է, ասենք թե, որ եթե դու ծնունդ կամ նշան դրեք, քո ընտանիքով sit down dinner ես անում, բայց ռեստորանն է գալի քեզ, իրա օվերներով։ Ես ու ամուսինս head chef-երն ենք, սոտեղում մենք ենք եփում իմ թիմով, կուխնի շեֆերով, մատուցողներով ընդհանուր։ Նախքին բան չի սարքվում։ For instance, մենյուիդ վրա կեղնի wagyu ribeye with bone marrow truffle butter։ Unique բաներ են բերում, որ քո usual-ը չի, որ ասենք թե գնաս venue կամ banquet կամ restaurant, հեշտությամբ չես գտնի դրանք։ So hence այդ եմ ուզում բոլորը experience անեն unique տեսականին ուտելիքի։ Որտեղից եք ընտրել այդ մենյուն։ Որտեղից եք որոշել ինչ տեղադրել ձեր մենյուում։ Խառը։ Համ լսելով իմ հաճախորդությունը, ինչ են իրանք ուզում, համ իմ ուզելով, ինչ որ ձեզ ես մոտ լավ է ստացվում։ Ոչ թե մենակ չէ, այն լավ ստացվելը չէ։ Ես սիրում եմ ինձի challenge անել։ Ես սիրում եմ, որ հաճախորդն է ինձի challenge անում։ Եղել է օրինակ որ մի բան պատրաստեք, փորձեք, դուր չգա, ասեք չէ, մի հատ էս պետք է սրա վրա աշխատել։ Անպայման։ Եղել է վաղտ, որ մի բանի եմ նայել, ասեմ, you know what, էսի կարանք ստեղծենք սրանով instead։ Լինում է այդ, որտեվ այո, ես համերը սիրում եմ խառնել տարօրինակ համեր, որ ուրիշ մի բան դառնա։ Սիրում եմ։ Օրինակ քաղցրը աղի հետ սիրում եք։ Ես չեմ սիրում։ Բայց ճիշտ ձևը որ ուտես, կարող ես սիրես։ Որն է ճիշտ ձևը դրա։ Արի ես քեզ մի օր steak salad սարքեմ։ Ու այդ բալսամիկները մենք մարգարիտներ ենք սարքում ոգվոր պանիրով, բայց մեջը դեղց կա։ Հասկացա։ Դուրդ կգա։ Աղին խառնվում է քաղցրի։ Չգիտեմ, ինչ որ փորձել եմ, չեմ Wait, մի րոպե, դու փորձել ես, ոնց չէ։ Դու նոր peach-ով չփորձեցիր blueberry-ին։ Փորձել եմ։ Ահա, դրա տակը պանիր էր։ Ricotta burrata, աղին եւ համադրությունը, բայց շատ տարբեր չէր, սենց շատ իրար ձուլվել էր ու ես տեսա առանց իմանալու դաժե դու փորձեցիր։ Հա, Դուրդ եկավ։ այո, դուրս եկավ, նույնիսկ նկարել եմ այդ պահին հաճույքով։ Սուկարաս ասես փորձել ես։ Այո, վերջ փորձել եմ։ Բայց այդ սալատը կսարքեք ինձ համար։ Անպայման։ Սոնա, խոսեցինք social media-ի կարևորությունից, միևնույն ժամանակ ես ուզում եմ նաև խոսել ձեր հաճախորդներից։ Ունեք բազում հայտնի մարդիկ, ովքեր ձեզ օգնել են, որոնց անունները կարևոր է նշել, որովհետև մեզանում, չգիտեմ, մենք կարևորում ենք, չէ՞, օրինակ այստեղից օգտվել է այս մարդը, իրենց catering-ը միշտ վերցնում է այս մարդը, ովքեր են ձեր հայտնի հաճախորդները բացի ինձանից։ Բացի քեզանից ամենասիրունը դու։ Շնորհակալ եմ։ Շատ ենք արել, Kathy Hilton-ի համար եմ արել գործեր, Biden-ի համար եմ արել, մեր president, նախկին president-ի, այո, Joe Biden-ի համար։ Հետո ոնց ստացվեց մի հատ պատմեք։ Հավատա որ շատ հանգիստ։ Չէ, ոնց եղավ որ ինքը ձեզ դիմեց։ Ինքը կամ իր իհարկե իր աշխատողներն էին, ես չէի իմանում իր համար էր թե ով էր միջև այդ օրը հավատա։ Մեզի իրանք բուկ արեցին առանց ասելու ում համար ենք այդում, ուր ենք այդում թեկուս։ Մենակ վերջիրա ասեցին, ով որ գալու է, իրանց անունները բոլորը պետք է ասեք, որտեվ security են անցնելու։ Մեր համար տարօրինակ բան չէր, նորմալ բան է դա։ Ասենք օքեյ, ոչինչ։ Գնացինք ու հեռու տեղեր, սո անպայման ես ու ամուսինս ենք գնացել, սերապ ենք արել թիմով ու որ տեսանք որ ինքն է ու այդ ժամանակ ինքը president չէր, ինքը
բաներ անում, run-էր անում, որ president դառնար։ Ու շատ հետաքրքիր, շատ հավես անցավ, շատ սիրուն տեղեր մեր ծովի ափի մոտ էր, շատ սիրուն տեղեր, մոտ մի 40, չէ, կներես, մի 80 հոգի մարդ կար։ Full դուք արեցիք, ամբողջ Ֆուրշետի սեղան էր ընդհանրապես։ Ֆուրշետի սեղան։ Հանգիստ իրանք խոսում էին, փորձեցին ամեն ինչից, ինքն էլ եկավ փորձեց ամեն ինչից, հարգանքով էր։ Եկավ բոլորի հետ նկարվավ։ Լավ անցավ, հավատա որ շատ լավ անցավ ու տրանից հետո like wow, I can't believe Biden-ի համար գործ արինք։ Այդ մի առիթներ։ Իրա համար այդ մի առիթներ, այո, որտեվ ինքը ստեղ հարմարությունը այդ մի անգամն էր, բայց ուրիշների համար շատ ենք անում։ James Charles-ը, չգիտեմ եթե տեղյակ ես, Instagram make-up-ի բանա, make-up այնք անում, իրա տունը շատ ենք լինում, բարամասն տարին գոնե մի 4 անգամ եթում ենք իրա առիթները անում ենք։ Այ ինքը ձեզ ոնց գտավ։ Social media-ով։ Էլի Social media-ով փորձ արեց իմ հետ իր YouTube channel-ի համար, այդտեղից we clicked։ Ինքը ինձ սիրեց, ես իրան սիրեցի, ուտելիքի համար գժվել էր, so ու միշտ կապ ունենք իրար հետ։ Ինչ հաճելի է։ Yeah, ես սիրում եմ որ հաճախորդներիս հետ իրանք ինձ սիրեն այն բանով, որ երկրորդ առիթը որ զանգում են, ասեն Սոն, մենյուն քո վրա եմ թողում, ինչ ուզում ես դիր, նույն ձևի լավ արա։ Իսկ հայկական շոու բիզնեսից շատ ենք հիմա այստեղ, ում հետ եք աշխատում եւ արդյոք կարեւորում եք մերոնց հետ աշխատելը եւս։ Կարևորում եմ, բայց հավատա մերի որ առաջի անգամն է, որ ոնց ասած ես իմ շելից մի քիչ դուրս եմ գալի ու քո հետ առաջինը, որ սենց նստում եմ, խոսում եմ իմ ընդհանուր ամեն ինչի մասին։ Կարծած ես, դե արի հասկանանք թե ինչ ենք անում։ Ուշադիր։ Menu AM-ը հավաքել է հայերին պատկանող բոլոր լավագույն ռեստորանները մեկ վայրում։ Ստուգիր ռեստորանի վարկանիշը, նայիր մենյուն եւ նկարները, նույնիսկ ընթրիք կարող ես պատվիրել։ Ցանկանում ես փայտի կրակով պատրաստված խորոված, թարմ թխված լավաշ կամ քաղցր ինչ-որ մի բան, Menu AM-ը քեզ կօգնի գտնել ինչ փնտրում ես։ menuam.com Քեզ ծանոթ համերը մեր ռեստորաններից։ Շաբաթվա մեջ կամ օրվա մեջ քանի առիթ կարող եք սպասարկել։ Օրվա մեջ կարամ 13 հատ առիթ անեմ։ Իսկ քանիսն եք արել։ Վաղ եղել է որ ասեմ քեզի որ թիվը ամենա առաջի անգամներ որ ես ու իմ ամուսինս իրար նայեցինք like what, էս ինչա կատարվում, ոնց ենք անելու։ 2013 թիվին առաջի անգամն է որ ես 13 հատ առիթ եմ ունեցել։ Մի weekend-ին, 2 օրվա մեջ։ Ու այդ ժամանակ մենք այսքան մեծ չէինք։ Զարմացել ենք թե ոնց է ամեն ինչ այդքան հանգիստ գնաց է մերի։ Ներկա մոմենտ մենք կարանք մի օրվա մեջ այո 13 հատ առիթ անել։ Իհարկե նայած ունի ինչ ձևի առիթ։ Եթե առիթա որտեղ որ ես ու իմ ամուսինս պետք է power լինենք, անպայման այդ մենք բլոկ արած ենք այդ առիթի համար։ Նշանակում է մնացած առիթները եթե ես բռնելու եմ, պետք է առիթներ լինի, որ իմ թիմս աշխատի։ Որ շատ է լինում։ Իսկ ձեր ծնողները ինչ են հիմա ձեզ ասում, ինչ եք խոսում իրենց հետ։ Վստահ եմ ուրախ են իմ ծնողներս, ամեն ինչով ես կիսվում եմ։ Նախ առաջինը պապայի հետ ամեն ինչ եմ կիսվում, իսկ ուտելիքի համերն եմ միշտ հետաքրքիր է մաման ոնց է մտածում, լավա լավ չի։ Օրինակ զանգում եք, ասում եք մամ նոր բան եմ մենյուի մեջ ավելացրել, պիտի դու փորձես։ Չէ, գիտես ինչ եմ ասում։ Ասում եմ մամ, հիշում ես էդի որ սարքում էիր փոքր ժամանակ մի հատ կասես, կասի օքեյ, կասի, բայց հետո կասի հեսա փոխելու եմ ուրիշ բան դարձնեմ։ Իրա ասենք թե տնական այդ համով բլենչիկի մեջ ես կդնեմ իր ռեցեպտը կվեկալնեմ մամայիս, ricotta burrata կավելացնեմ, truffle oil կավելացնեմ ու տանեմ մամային կասեմ հա մամ, հիմա ոնց է։ Ինչ է ասում։ Շատ է սիրում։ Սիրում եմ։ Շատ վախտեր, շատ է սիրում։ Մեկ լինում է, որ ասում է, «Օ, ես իմ համար չի բալես, շատ modern մի բան ես անում»։ Բայց իմ համար կարևոր է իրանք ինչ են մտածում։ Փաստորեն, եթե հաշվենք, դուք փոքր առիթներ, միայն փոքր առիթներ չեք սպասարկում։ Դուք սպասարկում եք մասշտաբային առիթներ, այո։ Ինչպիսիք է հարսանիք, կնունք, բոլորը։ Կարա լինի 100 հոգուց մինչև 5-600 հոգի մենք սպասարկում ենք։ Իսկ ո՞նց եք այդ 600 հոգուն այդ օրը հասցնելու։ Շատ հավես է։ Շատ հավես է։ Մենք մերի ջան հիմա, ասենք թե ուրբաթ շաբաթ օրը ամեն օրը համարյա եթե բոլորը հաշվես իրար 600 հոգու համար ուտելիք է լինում։ Հարսի տուննա, փեսու տուննա եւ այլն եւ այլն։ Բայց դուք գնում եք այնտեղ եք սարքում, թե սարքում։ Հարսի տունները գիշերով է սարքում իհարկե, առավոտը fresh տարվում է ուտելիքը։
Իսկ ուրեմն հարսանիքն է նշանդրեկա, մենք կուխնի ենք, թեկուզ եթե դուք չունեք մեծ կուխնի, մենք մեր կուխնին ենք բերում, թե լինի փուրնա, թե լինի գրիլնա, թե լինի խալաձլնիկնա, բոլորը տանում ենք։ Իսկ առևտուրը ով է անում։ Ունեմ թիմ, որ անում է, մեկը քուրիկս է հենց, հարազատ քուրիկս է, որ շոփինգի տերն է, որ վստահում եմ, որ կարևոր է էլի վստահելի մեկը լինի, որ ճիշտ ապրանք առնի, որակով ապրանք առնի եւ ուշադիր լինի, որ ծախսնե շատ չեղնի, որտեվ ոնց որ գիտես, մեր ապրանքը ինչ որ մենք առնում ենք, որակով ենք առնում, ամենավորակովն ենք առնում։ Որտեղից եք առնում օրինակ։ Խառը տեղերից։ Խառը։ Ունենք private vendor-ներ, ունենք, ասենք թե մարդ կա, որ իկրան Իրանից 15 տարի է առնում ենք ու ինքը գիտի, երբ որ մենք եթում ենք ամենաանտիրը մեզ է տալի, որտեվ այդքան ժամանակ իր հաճախորդն ենք եղել։ Ու բծախնդիր եմ, եթե ստանամ ես ու իմ դուրս չգա, ես այդ մարդն եմ, որ հետ կուղարկեմ։ Իսկ ինչ որ վեճեր կապված հաճախորդների հետ կամ էլի հետաքրքիր առիթներ կամ ասենք դուք մոռանաք օրը։ Մենք տենք գա չէ, հələ որ չի եղել, որ մենք մոռանանք օրը, որտեվ մերի ջան, մեր մոտ ամեն ինչ contract-ով է։ Երբ որ հաճախորդը գալիս է, ինչ էլ որ մենք խոսում ենք, վերջնական ամեն ինչ պետք է գրված լինի։ Բայց ո՞նց եք անում, օրինակ նախորդ օրը բացում եք ձեր գիրքը, contract-ների, որտեղ գրված է վաղը, մյուս օրը ո՞նց եք։ Նախորդ օրը չէ կյանքս, իմ մեծ production-ա։ So մի շաբաթ առաջ այդ է սկսվում, որ նախկին իմանում ենք, այս շաբաթ, ասենք թե ուրբաթ օրը կիմանանք մույս շաբաթ իշքան գործ ունենք, որ գործերն է եւ schedule-ը պիտի արվի հենց ուրբաթ օրը, որ երկու շաբթի արդեն բոլոր հաճախորդներին տեղյակ ենք պահում, որ օրն ենք էթալու, որ օրը մեր warehouse-ի թիմն է գալու, սպասքը դասավորի կամ թեկուզ կուխնին սերապանի, բոլորը նախապես ենք անում, որ վերջում չմնա։ Եթե թեկուզ մենք մի բան բերում ենք, դասավորում ենք, ուզում ես ավելացնես, ժամանակ ունենաս, որ կարանանք եւ ավելի հանգիստ է այդում։ Նախապես սպասքը դրվում է, այդ օրը արդեն աղջիկեր քետում են, ուտելիքն են դնում, կամ նախապես մեր համար կուխնին ընդհանուր սարքվում է, որը որ ես ու մամուսինս այդ ժամանակ 3 ժամ առաջ ենք այդում առիթի սկսելուց ու միանգամից սկսում ենք մեր գործը։ Մեր թիմը ընդհանուր ամեն ինչ մեր համար այս պահին պատրաստում է։ Սոնա, հիշելով ու ետ նայելով 19 տարի առաջ, երբ սկսեցիք այս գործը ու հիմա արդեն ներկա օրերին, կա մի բան, որ մտածում եք, որ ավելի լավ կարող եք անել, եւ մի բան, որ ամենալավն եք արել։ Այդ 19 տարվա մեջ այդ ընթացքում մինչև այսօր հիմա մի բան, որ սենց նստած մտածեք, այ սենց պիտի անենք, որ սենց լիներ, եւ մի բան, որ իդեալական եք արել ու հպարտանում եք։ I think այսքան տարի գործի մեջ լինելով շատ վախտ է լինում, որ ասում ես, օ, եթե դի ավելի ռիսկ ունենայի, ավելի գծվեի, ավելի լավ կեղներ։ Որն է դա։ Թեկուզ մեծ տեղ բացելը։ Բայց հիմա դուք ունեք այդ ապագան։ Հիմա ունեի, բայց պետք է իմ մտածելով ավելի շուտ ունենայի ես։ Օ, ավելի շուտ ունենայեք, հասկացա։ Իմ մոտս Ռիսկներ պակասում։ Ռիսկներ պակասում, գիտես ոնց կյանքի մեջ պատրաստ չէի դեռ։ I think ամեն ինչ ոնց անգլերեն ենք ասում, everything happens for a reason։ Ամեն ինչ պատահում է պատճառի, ինչ որ մի բանի պատճառով, այո։ Հավատա իմ երեխեքը ունենալուց հետո ես շատ եմ փոխվել։ Այն պահով, թե բիզնեսի, թե ընդհանուր կյանքի պահով, որ ավելի հանգիստ եմ ամեն ինչ նայում։ Առաջ ես շատ կարամ ասեմ շատ պանիկա էի, շատ ստեղ-ընդեղ ամեն տեղ էի, ինձի ես ճղում էի ամեն տեղ։ Բայց երեխեք ունենալուց հետո ոնց որ ես իմ տեղս գտել եմ ու վստահում եմ իմ թիմին ավելի շատ ու հանգիստ է այդում ամեն ինչ։ So եթե մի բանա որ սովորել եմ այդքան ժամանակ, it's հանգիստ լինելը։ Իշքան հանգիստ դու լինես, եթե դու գիտես քո գործդ, գիտես ոնց պետք է լինի, եթե հանգիստ ընդունես, ընդհանուրը շատ լավ կեղնի։ Իսկ ամուսնու հետ վեճեր լինում են կապված գործի հետ։ Ոնց եք վիճում, ինչի՞ թեմա։ Ես եմ ուզում, ինքը են ուզում, բայց վերջնական երկուսս էլ համեմատվում ենք, երկուսս չէ, երկուսս էլ ժիճում ենք, որտեղ վաղ կա որ հասկանում եմ որ օքեյ լավ ճիշտ է ասում, պետք է այդպես լինի, ավելի լավ այդպես կեղնի։ Ամուսինս ավելի ամեն ինչ օգնելա սիստեմայզ անենք։ Ու էտա որ ինձ օգնում է, որ կարանամ ոչ թե մի հատ, այլ քանի հատ առիթներ անել։ Իշքամ organized ես լինում, իշքամ systemized ես լինում, այդքան ավելի հեշտ է լինում։
Սոնա հաճախորդների հետ կապված ինձ նաև հետաքրքիր է, քանի որ մենք առնչվում ենք տարբեր ազգերի հետ այստեղ, բայց դե վստահ եմ, որ ձեր հաճախորդների մեծաքանակ մասը հայեր են։ Այո։ Դուք ավելի լավ եք զգում աշխատել հայերի հետ, թե ձեզ համար կապ չունի։ Երկուսն էլ շատ եմ սիրում, բայց իհարկե հայերի հետ եւ ասեմ խի, մեր հայերը մեր բերնի համը գիտեն։ Հարգում են լավ ուտելիքը, տեսականին։ Դրա համար կասեի հայերի հետ ավելի։ Իսկ ինչպես եք օրինակ հանգստանում ընտանիքով երեխաների հետ, ինչպիսի հանգիստ եք։ Հանգստանելը ամենադժվար բանն է իմ համար, Մերի ջան, դա ճիշտ է։ Ինձ թվում է դուք չեք էլ ուզում գնալ հանգստանալու։ Ուզելը շատ եմ ուզում։ Ուզելը շատ եմ ուզում, բայց եւ էլ ուզում եմ, որ ամեն ինչ ճիշտ է, թա ու ճիշտ արվի ու այդ վստահությունը, որ հաճախորդը տալիս է ինձ, ուզում եմ make sure անեմ, որ ամեն ինչ ճիշտ է իրանց առիթների համար։ Իսկ իրենք ասում են, որ Սոնա ջան, անպայման դուք գալու եք, չէ՞, ուզում են, որ դուք վաղ լինում է, որ այո ուզում են։ Եթե ես գիտեմ, որ լինելու եմ, կասեմ այո, կեղնեմ, բայց եթե ես նախքին գիտեմ, որ իրոք չեմ լինելու, տեղյակ կպայեմ, որ հանգիստ տեղի իմ ամենալավ թիմն է լինելու ու ես ամեն ինչ տենալու եմ, բայց ելի վերջում կփորձեմ կեթամ, որ սիրտը գրավեմ իհարկե։ Իսկ լինում է օրինակ որ նվերներ եք անում հաճախորդներին, մի բան էքստրա եք ուղարկում, դա ըստ ձեզ կարևոր է վերաբերմունքը, փոխադարձ հարաբերությունների համար։ Անպայման։ Երբ որ հաճախորդը իմ մոտ գալիս է, ես միշտ ուզում եմ այն լինի, որ կլիկ անենք, իրար հետ կլիկ լինենք։ Համ ինքը ինձ սիրի, համ ես իրան, ես չեմ ուզում գործը մենակ գործի համար։ Ուզում եմ դու հանգիստ լինես, որ գործը տալիս ես ես անեմ։ Քո այդ special օրն է էդի։ Կարող 1000-ով մի բան լինի, այնքան բաներ եմ լսել, որ ասի չասեմ, բայց ասեմ լավ։ 2 շաբաթ առաջ catering-ը մենք ենք անում ու rental տուն է։ Հիմա հարցերը շատ են վարձում տուներ, որ առավոտը իրանց հարսանիքի հետ ընդհանուր մասը այնտեղ արվի։ Միջև վերջի րոպին իրանց rental company-ն չեր եկել։ So դժվար մի բան է, այդ վստահությունը կարևոր է։ Այդ ժամանակ իրանց rental company որ չեր եկել, ոչ սեղաններ դերել այդ company-ը։ Սեղանը որ մենք սպաս կդնենք, ուտելիքը դասավորենք, հարսիկի նստելու տեղը թեկուզ։ Եթե դա չեղնի, արդեն մենք մեր գործը չենք կարանենք, չէ՞։ Բայց պետք է ուժեղ թիմ ունենաս, որ շուտ մտածի ոտի վրա, ինչ անենք, ոնց անենք, որ էլի սիրուն ընտիր առիթ լինի։ Դե եթե իրենք ուշանում են, հա, ինքնստինքյան ձեր գործն էլ է երկարելու ու ուշանալու, հետո ինչ արեց այդ հարսիկը։ Փառք Աստծո, հասավ, հարսիկոմը արդեն ընդեղ էր իհարկե, բայց հասավ ամեն ինչ սիրուն դասավորվավ, բայց միջև էտե մեր թիմն էր, որ հարսիկին կերցնում էր, ընտանիքին take care-էր անում, զբաղված էին պահում, որ չզգային այդքան ղժբժը, այդքան գժությունը վերջի վարքյանվա։ Բայց լինում է stressful մոմենտներ շատ է լինում։ Պատվերների երուզերի պատճառով հայտնվել եք դժգոհության կիզակետում, խուսափեք քաոսից։ Ordersco POS-ի դեպքում խոսքը շատ լուծումների մասին չէ, այլ ճիշտ լուծումների։ Կառավարեք պատվերներն ու մենյուները, վճարումներն ու մարքեթինգը, առաքումը եւ ավելին, բոլորը մեկ համակարգից։ Սահուն աշխատանք, արագ մատուցում, արագաճ։ Ordersco ձեր ռեստորանը նորագույն լուծումներով։ Զանգահարեք 855 510 70։ Կարևոր 3 հատկանիշ բնավորություն, որ պիտի ձեր աշխատողը ունենա, որ կարողանա աշխատի։ Կարևոր մի բան, որ բոլորը իրար հետ յոլա են, ամենակարևոր բանն է։ Բոլորի հետ։ Ընտանիքի պես է, չէ՞։ Շատ կարևոր է դա, որտեղ շատ ժամանակ են անցկացնում աղջիկերքը իրար հետ, եւ եթե իրանք յոլա չեն, ուրեմն գործը լավ դուրս չի գա։ Իսկ եթե յոլա չեն գնում, ինչ է կանում։ Լավ չի։ Խիստ եք որպես boss։ Կարծում եմ որոշ չափ այո խիստ եմ, որտեղ ես գիտեմ exactly ոնց եմ ուզում ամեն ինչ դուրս գա, բայց ուրամնում իրանց պահով խիստ չեմ եցել։ Մեկը մի քիչ ուշ է գալի, մեկը պետք է միտեղ գնա այսօր հետ գա, միշտ օքեյ եմ եղել ամեն ինչի հետ։ Հասկացել եմ, աշխատողին էլ եմ հասկացել։ Ու ոնց ասեցի, հիմա այդքան լուրջ չեմ ընդունում ամեն ինչ։ Եթե պետք է մի ժամով գնա բժշկի, ոչինչ, գնա հետ արի։ Կարևորը համերաշխությունն է ձեր այո ստեղծած ընտանիքի ներսում։ Կարևորը գործը վերջանա շատ լավ եւ բոլորը իրար հետ լավ լինեն։ Ամենակարևոր բաներն է։ Եթե իմ թիմս իրար հետ լավ լինի եւ իրար սիրեն, ես շատ առաջ կեթամ։ Սոնա, առաջ գնալ, ուր եք ուզում հասնել։ Չեմ ուզում կանգնեմ։
Ուզում եմ շատ առաջ գնամ, էսի ուզում եմ լինի իմ առաջի storefront-ը, որ բացում ենք, բայց ուզում եմ տնայինից հետո շատ բացեմ։ So նպատակ ունեմ, որ շատ տեղեր բացեմ։ Մի քանի տարածքներում, մի քանի քաղաքներում, հա։ Ինչու՞ չէ։ Կուզենամ։ Շատ եմ ուզում, որ ժողովուրդը գան մեր թազատեղը եւ զգան ինչն է կարեւոր իմ համար։ Ոչ թե մենակ ուտելիքի տեսքը, բայց համը շատ կարևոր է։ Ոչ թե մենակ պուճրիկ բաները ուտելը կարանաս ինձնից վեկալնես, բայց նաև healthy բաներ կարանաս, marinated ապրանքներ վեկալնել, որ կարանաս դու տանես հեշտ ու հանգիստ պատրաստել։ Լինում է, որ օրինակ հաճախորդները հատուկ ինչ-որ մենյու են պահանջում, չգիտեմ, մեկը միշտ չի ուտում, մեկը կաթնամթերք չի ուտում։ Այս վերջի 2 տարին շատ նկատել եմ, որ ավելի ուշադիր են ժողովուրդ ինչ են ուտում։ Հացեղեն շատ չեն ուզում, որովհետև ես էլ շատ համեմիտ եմ հան։ Կարևոր է որ մաքուր ուտել, առողջ ուտել։ Պետք չի սեղանդ լցնես հաց։ Բայց կարտոֆիլի հետ տապակած, մի հատ հաց ու պանիր կանաչիով բրդուճ չանես ուտես։ Բայց պետք չի սեղանը ընդհանուր մենակ հաց լինի։ Չէ, մենակ հաց չէ։ Անցյալ օրը աղջիկներով միտեղ էինք գնացել, զգացինք, որ նույն բանն ենք պատվիրել, ուղղակի ձևն էր ուրիշ է տակի հացի։ Սիրում ենք, մեր ազգը սիրում է հաց։ Շատ կան vegetarian հիմա շատ կան gluten free, ամենաշատը հիմա որ լսում եմ gluten free է։ Բայց իհարկե այո, ճիշտ եք ասում, ողջունելի է, որ մարդիկ սկսել են հետևել ինչ են ուտում, առողջություն, չգիտեմ, ժամկետ, նայում են, հետաքրքիր է։ Հիմա հասկանում են, որ ավելի լավ է որակով լինի, մաքուր ուտես, քան թե լիքը շատ լինի։ Իսկ երեխաների համար ունեք special menu։ Շատ ունեմ, եւ ես շատ եմ սիրում, այսինքն եթե աղջիկը թիթեռնիկի առիթ ուզենար, հենց թիթեռնիկի shape-ի սանդվիչներ ենք սարքում, խմորեղեն ենք սարքում։ Տեսեք ինչ կարևոր է։ Հետաքրքիր ենք անում։ Ես սիրում եմ տիմի մեջ մտնել։ So ուտելիքի մեջ էլ եմ բերում։ Թեկուզ եթե Chinese chicken salad ընտրեիր, այդ խրտ-խրտը վրի wonton-ը թիթեռնիկի shape կանեի։ Թիթեռնիկ արդեն ունեցել ենք, գիտեք, չէ՞, աղջկաս տարեդարձին ուրիշ բան պիտի մտածենք ու հենց ձեզ դիմենք։ Սոնա ջան, ձեզնից ինչպես ասացի, լույս է ճառագում, սեր։ Ոչ միայն առ այն գործը, ինչ որ դուք անում եք, այլ այստեղ հիմա տաղավարում ես զգում եմ ձեր էներգիան, որն ինձ համար շատ կարևոր է։ Մարդու, ինչպես ասացի, կլիկ լինելը մեզ մոտ վստահաբար ստացվեց դեռ մինչև հաղորդման գալը, հա, զրուցելուց, գրվելուց։ Ես ուզում եմ, որ դուք ձեր էներգիան կարողանաք, առանց այն էլ ճիշտ տեղում եք օգտագործում, բայց կարողանաք պահպանել, կարողանաք միշտ բավարարված լինել ձեր գործը անելիս, այն ինչ որ դուք զբաղվում եք, հա, ես վստահ եմ, դուք ճիշտ տեղում եք։ Հիմա մեր հեռուստադիտողները երևի զգում են ձեր էներգիան, որ էկրանից դուրս է հորդում։ Ու այդ ամեն ինչը պատկերացնում եք, ինքը տարածում է ձեզ հետ շփման մեջ, ձեր առիթները սպասարկելու մեջ, այնպես որ ինչպես ինքը ասաց, sit, նստիր եւ enjoy եւ վայելիր։ Enjoy։ Սա է նրանց կարգախոսը։ Շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիր մեր տաղավարում, որ կիսվեցիր քո փորձով, քո անցած ճանապարհով։ Շնորհակալ եմ, որ եկար, հյուրընկալվեցիր եւ կիսվեցիր քո փորձով ու անցած ճանապարհով։ Վստահ եմ, որ հետաքրքիր էր ու ամենակարևորը պետքական։ Հաջողություն քեզ ու ձեր գործին։ Շնորհակալ եմ, Մերի ջան։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Իսկ եթե դուք բաց եք թողել մեր նախորդ էպիզոդները, ապա կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, որն է Menu AM USA եւ իհարկե հետեւել մեզ Instagram-յան տիրույթում իմ եւ Menu AM-ի։